Բարև ձեր, սիրելի հայրենակիցներ, այս հաղորդումը պատրաստվում է Heavenly Freedom Drug and Prison Ministry կողմից. Այս մեր հաղորդման նպատակն է, որպեսզի կարողանանք ճշմարտությունը հայտնել բոլոր մեր հայ ազգի երիտասարդներին. Մեր նպատակը ինչ է, որպեսզի ճշմարտությունը ասենք և բոլոր նրանք, ովքեր որ դրագի մոլիություն են, թմրամոլության գերի են, այսպես ասած, կարողանանք իրենց Քրիստոսով ազատությունը բերել և հայտնել նրա մասին, որ կարող են ազատվել բոլոր նրանք, ովքեր որ դրագի և մոլիության տակ են։ Այսօրվա ինձ հետ իմ սիրելի շատ մի եղբայր է, Կարոն, որը ունեցել է մի անցյալ և այսօր ապրում է Քրիստոսով, ինքը այսօր պետք է իր վկայությունը տա բոլոր այն երիտասարդներին, ովքեր որ թմրամոլության այդ addiction-ի մեջ են և ուզում են ազատվել ու չեն կարողանում, շատ ձևերով, շատ փորձեր են անում, բայց կարող ենք խոսա նրա մասին, թե ինչպես պետք է ազատվել, որն է ազատման միջոցը, և մանրամասն իր կյանքից նաև այն բոլոր դրագների մասին, որոնք այսօր մեր հայ ժողովրդի և երիտասարդների մեջ ուրեմն ապրում են։ Մենք ունենք մի Աստված, որի անունն է Հիսուս Քրիստոս, նա աշխարհ եկավ մեր բոլորիս համար։ Հիսուս Քրիստոս, այսպես է գրված Ավետարանում, առաջին Հովանու թղթի մեջ, նրա արյունը մեզ կարող է սրբել ամեն մեղքից։ Չկա մի հանցանք, չկա այնպիսի մի մեղավոր, որ չկարողանա ազատվել, թե սատանայի գործերից, թե ամեն տեսակ մոլիություններից։ Եվ մենք ուզում ենք այդ ճշմարտությունը, այդ ազատությունը, որ ձեր տների, ձեր կյանքերի մեջ էլ գա, և այս հաղորդման բուն նպատակն էլ դա է։ Ուրեմն մեր սիրելի կարո եղբորս հետ ես որոշ հարցեր եմ պատրաստել, իրան կտամ հարցերը, և նա ձեզ կպատասխանի, և եթե հետաքրքրված եք, եթե կան մարդիկ, ովքեր այս վկայություն իրենց սրտերին խոսա և կուզենան ազատագրվել կամ կուզենան իրենք էլ իմանան, որն է այդ ճշմարիտ ճանապարհը ազատվելու, մեր հեռուստաէկրանի վրա դուք կտեսնեք մեր համարը, հեռախոսի, որ կարող եք զանգարել և մենք պատրաստ ենք ձեզ ձրիաբար օգնելու, հասնելու և ճշմարտությունը ձեզ խոսելու։ Կարո ջան, շատ ուրախ եմ, որ իրար հետ վերջապես հանդիպեցինք, շատ խոսում ենք սրա մասին, թե երբ կլինի, որ կարող իր վկայությունը տա, և ի վերջո Աստծո կամքով այսօր շատ հարմար եղավ, որպեսզի կարոյի հետ մենք կարողանանք կիսվել այն կյանքը, այն ճանապարհը, որ կարոն անցել է, և այն ուրախությունը, որ այսօր ապրում է կարոն։ Ուրեմն այսպիսի մի հարց կարոյին, թե ինչպես ուրեմն թմրամոլը կամ դրագը հայտնվեց իր կյանքում, և կարող խոսա դրա մասին, և խնդրում ենք այն երիտասարդները, որոնք որ տարապում են ուշադի լինեն, լսեն, և պետքա որ նաև հավատան, որ ազատման միջոց կա։ Կարոջ ջան, ուրեմն խոսքը քեզ եմ տալիս։ Շատ լավ, նախ և առաջ ես ուզում եմ ողջունեմ բոլորին, և ցանկանում եմ, որ մեր այս խոսակցությունը օգնի իրանց, խոսա իրանց սրտի հետ, որ ավելի փրկությանը գան, ավելի ճիշտ կյանքին գան, և ոչ թե հուսահատվեն, կամ ես չեմ ուզի, որ մեր խոսալուց հանգարց մեկը մեկի սիրտը խռովի, այլ ավելի ոգևորվի։ Արսեն ջան, եթե կարելի է խոսքով ինձ ծանոթացնեմ, որ ես եղել եմ մի մարդ, մեծացել նորմալ հայկական ընտանիքում, որ ասում ենք նորմալ հայկական ընտանիք, ես նկատի ունեմ, որ փողի առատությունը եղել ա, փողի նեղությունը եղել ա, անգործությունը եղել ա, շատ գործ ունենալ է եղել ա, վեճեր է եղել ա, ահա, ահա, և կյանքի ինձի ժպտացել ա, ես հասել եմ որոշ բաների, որ ասում եմ քիչ բաների չէ, ընտանիք եմ ունեցել, երեք երեխա եմ ունեցել, իմ անձնական գործն եմ ունեցել, տուն եմ ունեցել,
Եվ ես բաների հետ իմ կյանքում եկելա դրագը։ Դրագը եկելա, տարելա ամեն ինչ ինձանից, թե մատերիալ բաները, թե իմ այն բաները, որ անգին են, երևի պետք ասենք, վստահություն, տղամարդկություն, ամեն ձևի բաները, որ հայ տղամարդուն պետք է իրան լավ զգալու համար։ Եվ մեր Տեր Հիսուս Քրիստոսով ես ստացել եմ մի բան հետ, որ չեմ ափսոսում այդ բոլոր բաները, որ կորցրել եմ, որը որ կյանք է, և մենք ասում ենք հավիտենական կյանք։ Կարո՞ղ ճա մի քիչ խոսաս այն դրագի մասին, որ քո անձնական քո կյանքում հայտնվեց, ինչ արեց քեզ, ինչ սայդ էֆեկտներ թողեց կյանքիդ մեջ, որպեսզի բոլոր նրանք, ովքեր լսում են մեզ, իմանան ի վերջո գալու են այն կետին, որտեղ որ դու հասար։ Եվ եթե հնարավոր է, ինչքան շուտ կարող են ազատվել դրանից, այնքան շուտ շահով դուրս պետք է գան։ Եվ մենք գիտենք, որ այսօր հայերի մեջ շատ տարածված է դրագների տեսակները, կա սատանան ինքը դրա ստեղծողն է, որ ստեղծել է, և դրագների տեսակները քոքեին, քրակ քոքեին, հերոին, քրիստալ, ասիդ, սպիդ, մարիխուանա, տարբեր տեսակի դրագներ կան, որ պատտվում է այս երիտասարդների կյանքում, փարդիներ, ուրախանում են, և մարդիկ շատերը կապում են իրենց այդ երիտասարդ կյանքը դրագին կարծելով, որ դրագը ինչ-որ ժամանակով կանեն, հետո կգա մի ժամանակ, որ կյանքը կփոխվի, իրենք կթողնեն դա, և մի ուրիշ կյանքի կանցնեն, այ երբ որ ամուսնանան, երեխաներ ունեն, կթողնեն, բայց այնինչ դա դառնում է քո ընկերը, քո բարեկամը, եթե դու ուզենաս էլ ազատվես, նա քեզանից չի ազատվում, և ի վերջո նա հասցնում է այնպիսի մի վիճակի, որ մարդը իր մահն է փնտրում այլևս։ Եվ մենք գիտենք, որ ինչքան մարդիկ այդ դրագի հետևանքով օվերդոզ եղան, իրանց կյանքը կորցրեցին, իրանց ընտանիքները, և ինչպես դու ասացիր, ամենամեծ բանը վստահությունը կորցրեցիր, բայց փառք Աստծո, որ Հիսուսը ունես քո կյանքի մեջ, Հիսուսը եկավ քեզ, օգնեց քեզ, քեզ բարձրացրեց, այն վերքերը, որ դրագը տվեց, սատանան տվեց, ձեթու գինի դրեց վրեն, և դու բժշկվեցիր, և այսօր այն կյանքը, որ դու ունես, ապրում ես, նույնիսկ ոչ դրագ օգտագործող մեղավորները չունեն, այն ուրախությունը, որ Աստված քեզ ա տվել։ Մի քիչ խոսաս այն դրագի մասին, որ անձամ դու ես օգտագործում, ինչ տեսակ դրագ է դա, և ինչ է անում այդ դրագը, այդ ինչ վնասներ է տալիս մարդու կյանքում, մասնավոր այն անձերը, ովքեր որ օգտագործում են, ի վերջո որտեղ կհասնեն իրանք, ուր ա տանելու իրանց։ Այդ դրագը, որ ես եմ անձամ չարաշահել, չարագործել, այդ եղել ա քրիստալ մեթը, քրիստալ են ասում, մույս դրագները որոշների հետ ծանոթացել եմ, որոշների հետ դեռ ես էլ անծանոթ եմ, էքսպիրիանս չեմ ունեցել, թե ինչպես հայտնվեց իմ կյանքում, ես իմ փորձից եմ խոսում, Արսեն ջան, կարող է ուրիշների համար մի քիչ տարբեր լինի, բայց իմինը դրագը իմ կյանքում չի հայտնվել, միշտ եղել է այդ ճանապարհների վրա, որ իմ կարծիքով ես անցել եմ իմ կյանքում։ Ոնց որ ես սենց օրինակ ուզեմ ասեմ Արսեն ջան, որ ոնց որ մենք փողոցով անցնելուց տեսնում ենք եկեղեցին, տեսնում ենք լիկյոր ստորը, հիմա մի քիչ մարիուանայի խանութները են շատացել, ինչքան եկեղեցի ենք տեսնում, այդքան էլ դրանցից ենք տեսնում, հիմա թե ես իմ ուշադրությունս որտեղ էր, իմ հետաքրքրությունս որտեղ էր, երևի ավելի էդի ինձի տարավ դրագներին։ Երկար ժամանակ ես ուզում եմ ասեմ, որ հակայ էի նման բաներին, նման բաներին, որ ասում են, դաժե սիգարետը, ալկոհոլը, ու ես էտի ոնց կարամ բացատրեմ, էտի կարծես Աստված քո սրտի մեջ, իմ սրտիս մեջ դրած ուներ էտի արդեն։ Ես պապիրոս սխելը սկսել եմ 20 տարեկանից հետո, ալկոհոլը երևի
19-20 տարեկան նորից, այսինքն վաղուց, եթե ես 18 տարեկանից առաջ գնամ, այդ բաները ինձի դեմ մի բաներ են եղել, որ ես դրանց հետ ոչ մի առնչություն չեմ ուզեցել ունենամ։ Ուրեմն, այդ ճանապարհներով ես որ գնում էի, առաջին անգամ երևի ես, եթե ասեմ, դրագի հետ բան եմ ծանոթություն ունեցել եմ, որ իմ ճանապարհին հայտնվել է, այդ եղել է իմ քազիններից մեկը, դաժե Հայաստանում, ես երևի այդ ժամանակ եղել եմ 13 տարեկան, ին Սայլուտ ընդեղ կար, ռակետ, այդ տարիքին կռիվներ, բաներ, ավելի հետաքրքիր էր իմ համար, ես էլ որ ֆիզիկապես փոքր բան էի, ապահովության համար հետաքրքրված էի, որ մի հատ ռակետ ունենամ, ու այստեղան իմ քազինս ինձ ասաց, եթե ինձ 5 ռուբլի տաս, ես կօգնեմ, կգնանք այդ ռակետը կառնենք։ Եվ բանից դուրս եկա, որ ինքը մարիվանա առավ այդ փողով, ինձ խապեց, ու էդի ըտենց անցնում, հանդիպում ես դու։ Այդ հանդիպելը, այսինքն, երբ որ քեզի ասում են, չի կարելի այս բանը, վատ բանը էսի, նորից ինչ-որտեղ քո մեջ տպավորվում է էդի։ Իմ մոտ, երբ որ սկսեցի ես առաջին անգամ դրագը փորձելու, երևի պետք ասեմ, հետաքրքրություն էր ամենաշատը, որ ես ուզում էի իմանայի էդի ինչ ձևի է ազդում, իմ վրա վստահ էի, որ էդի ինձի չի կարա վնաստա, ես առաջին անգամ դրագ երևի 26 տարեկանից հետո է եղել, որ փորձել եմ, մինչև էդի ահագին բաներ փորձել էի, ուրեմն մի պատճառը հետաքրքրություն եղավ, մյուս պատճառը, որ ինձի շատ չեմ ուզի ասեմ հարազատ, բայց մի մարդ իմ կյանքիս մեջ, որ ես իրան վստահում էի, ոչ թե իրան, իր գաղափարն ու կյանքի ձևը, կյանք ապրելաձևը, այդ իր դատելը վստահում էի, եւ երբ որ իմացա ինքը դրագ անում, ասեցի, եթե ասենց խելացի կամ իմաստուն այդ ժամանակների իմ բանով մտածելով, որ ասեցի, եթե ինքը անում է ու օքեյ է, ուրեմն ես էլ կարող եմ, ես էլ օքեյ է, որ ես էլ անում, ուրեմն դրագները եկան իմ կյանքում, առաջի 6 ամսվա մեջ արդեն շատ բացասական հետևանքներ թողեցին, չնայած որ ես ահագին ուշ սկսեցի դրագ օգտագործել, 6 ամիս հետո արդեն իմ համար ընտանիքը դարձել էր 3-րդ, աշխատանքը դարձել էր 4-րդ, ծնողները դարձել էին 5-րդ, առաջինը դարձել էր իմ համար դրագ, 2-րդ անգամ, 2-րդը դարձել էր դրագ օգտագործող մարդիկ, ընկերները։ Մի խոսքով մտավ կյանքիդ մեջ եւ բաժանեց ամենասիրելի բաներից, անձնավորություններից, ընտանիքից, հորից, մորից, գործից, այն բաները, որ ասենք պատասխանատվություն ունեի քո վրա, այդ պատասխանատվությունը վերցրեց։ Ահա։ Ես դարձավ քո ամենամոտիկ ընկերը։ Եթե թվենք այդ բաները, Արսեն ջան, ոչ թե խոսքի ինձի բաժանեց իմ ծնողներից, ընտանիքից, գործից, դաժե TV նայելուց, բարեկամների հետ հեռախոսով խոսալուց, դաժե հաց ուտելուց, իմ սիրած ճաշերը, որ կամ տեղերը, ամեն ինչից է բաժանում։ Հիմա մարդկա էդի կարող է իր մոտ մի քիչ երկար ստացվի, մարդկա իր մոտ կարող է մի քիչ տարբեր լինի, իմինս ամենայն դեպս ատենց էր։ Բայց ես անպայման Արսեն ջան նորից եմ ուզում ասեմ, որ դրագը չեկավ իմ կյանքի մեջ, ավելի ես գնացի այդ կողմը, դրագի մեջ, թե որ ասենք մեկը ինձի ստիպելա, որ ես գնամ, ատենց բան չկա, պրոստը իմ ուշադրությունս ավելի անդեղ էր։ Ասեցի, որ օգտագործել ես Crystal, որը նորից շատ heavy drug-ա ինքը,
ունի շատ զարուրելի սայդ էֆեկտներ, շատ մեծ սայդ էֆեկտներ ունի, և այն էլ ասեմ, որ այսօր շատ պոպուլյար դրագ է այդ կրիստալը, շատ պոպուլյար է, նույնիսկ ես վերջերս իմացանք մի մարդ, որը օգտագործում է երկար ժամանակ, հարդ աթակ է ստացել, և ինքը պատրաստում է, կարծեմ, մեքենայի բաթրի ասիդից, տենց իմացա ես, տենց լսեցի, որ մեքենայի բաթրի ասիդից են սարքում, և դա կարող ես լեզվի տակ դնես, կարող ես ուրեմն սրսկվելով օգտագործես, կարող ես ծխելով օգտագործես, մի քիչ ուզում եմ դրա մասին ասես, թե դա ինչ արեց, ինչ բան է դա, ինչ վնասներ է բերում, կյանքդ ոնց փոխեց այդ դրագը, ու դու երբս գասիր, որ արդեն դու addict ես ու քեզի ազատություն ա պետք, դու պետք է ազատվես, որովհետև արդեն շատ քեզի հեռու տարավ, շատ բաներ կործեցի ու սկսեց առողջության վրա ազդել։ Եթե կարելի, Արսեն ջան, իմ հիշողությունը շատ լավ չի, հարցերը մեկ-մեկ գնանք, որ շփոթվեմ։ Ուրեմն, թե Crystal Meth-ը ինչ դրագ է, շատ ծանր դրագ է, բայց ես ուզում եմ ասեմ, որ այդպես դրագ էլ չկա, որ ավելի թեթև է։ Այսինքն, դրագը մի բան է, որ մարդը իրա օրգանիզմը դրան է համընկնում, և այդ էֆեկտը, որ ինքը փնտրում է, այդ դրագն է իրան տալիս։ Ես կուզեմ ասեմ, որ թե ալկոհոլը, թե մարիուանան, եթե մենք չափանիշներով դնենք, ճիշտ ես ասում, Արսեն ջան, հերոինը ամենածայրագույնը, ամենացածրը պետք է ասենք մարիուանան, հա, բայց այսօր ալկոհոլ շահագործող ու մարիուանա շահագործող մարդիկ կան, որ այնքան ծանր վիճակի մեջ են, որ ես իմ համար շատ դժվար է, որ ասեմ, իրանք հերոին ադիկից ավելի լավ վիճակի մեջ են, կամ ուրեմն, թե Crystal Meth-ը ինչպես է պատրաստվում, իր բաղադրությունը, եթե մենք նայենք, ոչ թե բաթրի ասիդից կամ դրեյնային, ասում այդ ինչ-որ նորից մի ձևի ասիդա, որ երբ որ ջուրի խողովակները կանալիզացիայի փակվում է, ոչ թե դրանից է պատրաստվում, այդ նյութը մույս նյութերից կարողանում են դրանով առանձնացնել, օրինակ Sudafed դեղի մեջ կա Crystal Meth-ը, բայց իրանք քիմիապես միացած են ուրիշ բաղադրությունների հետ, և այդ ծանր նյութերով իրանք պարզապես առանձնացնում են, և դա չի նշանակում, որ եթե մեկը Crystal Meth-ա ու օգտագործում ասիդ չի օգտագործում, պրոստի իմ ասածս են էր, որ ուղակի ասիդ ինքը չի օգտագործում։ Ինչ վնասներ բերել կյանքիդ մեջ։ Իմ կյանքի մեջ, երևի, եթե ես հիմա փորձեմ թվեմ այդ վնասները, որ ինձ բերել է, շատ երկարալիստ է, եթե հիմա այդ հարցը հակառակ ձևորդանք, ասենք, ինչ վնաս չի տվել, պետք ասեմ, ոչ մի, այտենց մի բան չկա իմ կյանքիս մեջ, որ վնաս չտա, թե առողջապես, թե հոգեպես, թե մտապես, թե զգացմունքների կողմից։ Այսինքն ամբողջ ներքնաշխարհդ փոխում է, այսինքն դու չես կարող ասես, դու առաջվա կարուն ես եղել այն ժամանակ, երբ որ օգտագործում էիր, ամեն բան փոխվում է, բնավորություն փոխվում է, մտածելակերպդ փոխվում է, կյանքդ փոխվում է, հոգեորապես փոխվում ես, և ներքնաշխարհդ փոխվում է, քո տեղը չես գտնում, և ինչ է, սա, երբ որ մարդիկ երիտասարդները օգտագործում են, ասենք շատ են լսել, որ ասում են, որ քեզի շատ զորացնում է, էներգիա տալիս, քեզի ուժ է տալիս, որ դու կարողանաս հիշո մի բան անես, և այն էլ ասեմ, որ այդ Crystal Drug-ի ազդեցության տակ շատ հանցանքներ էլ է կատարվում, շատ սպանություններ, գողություններ, ամեն տեսակի, որտեվ այդ դրագ ինչ է, ինքը մտքիդ մեջ քեզ խաբում է, ինքը քեզ խաբում է, և կարծես հետդ էլ խոսում է, և քեզ զորացնում է, որպեսզի դու կարողանաս իրա ուզածը անես, և այսօր
շատ տարածված է, շատ, շատ տարածված է, մանավանդ ասենք այս մարիխուանայի խանութները, որ բացվել, սա ուղղակի մեկ չարիք է, որ մտնում է մարդկանց տների մեջ, մարդկանց կյանքի մեջ։ Արսեն ջան, այդ իրանց էֆեկտները, որ մարդիկ ասում են, դա շատ է, մարդիկ կարող ասեն, դա իրանց ավելի խելացի է սարքում, մարդիկ կարող ասեն, դա իրանց ավելի ուժեղ է սարքում, մարդիկ կան ասեն, որ դա օգնում է, որ իրանք նիհարեն։ Ես էսի ոչ թե մինակ անձնական փորձից եմ ասում, ես քոլեջել եմ գնացել, որ ուսումել ունեմ այս մասին։ Դրագը շատ զգուշ պետք է լինեմ, երբ որ էսի ասում եմ, որ չլինի, որ ռեկլամ ենք անում։ Այո։ Կատալայզերը, այսինքն խելացի մարդուն մի քիչ ավելի կխելացնի, նիհարող մարդուն մի քիչ ավելի արագ կնիհարացնի, բայց անպայման պետք է նշենք, որ դրա կյանքը շատ կարճ է։ Այսինքն 6 ամսից մինչև 2 տարի, եթե ես արդեն նախի ու առաջ պետք է խելացի լինեմ, որ այդ դրագի ինձի ավելի խելացի սարքի, չի եղնի, որ ես ապուշ մեկը լինեմ։ Այո, հիմա լինես, ես դրագի դրագանես։ Արդեն այդ մարդկանց ես կուզեմ մեսեջ ասեմ, այդ ովքեր որ օգտագործում են ու կարծում են նիհարում են, առանց դրա իրանք կարան նիհարեն։ Պրոստը եթե խոսքի 2 շաբաթ ու են նիհարում դրագով, առանց դրագի 2 ամիսից պետք է նիհարեն։ Այո։ Բայց 2 ամիսից նիհարելով իրանց նիհարելը ավելի երկար կմնա։ Դրագի 2 շաբաթվա նիհարածը շատ կարճ է լինելու։ Եթե ուսանող մի անձ դրագ անում եւ կարողանում է ինքը դասերը ավելի արագ սովորի, դա ամենաշատը տևելու է 6 ամիս։ 6 ամիս հետո արդեն սկսելու է իր կյանքը խառնվել իրար։ Քրաշա լինելու, այսինքն ոչ մի բան չի կարողանալ սովորի։ Ես մի քիչ առաջ, որ մենք խոսացինք, թե ինչ վնասներ է տալիս դրագը, մենք ասացինք ամբողջ ներքին աշխարհը փոխում է։ Էդի ես կուզեմ սենց մի հատ տարբեր ձևի ասեմ, իր ամենամեծ վնասը նա է, որ քո ամեն ներքի աշխարհը փոխում է, որը որ նշանակում է, երբ որ դու էլ չես կարողանում դասերդ սովորես, դու չես տեսնում էդի։ Կողքից քո ծնողներն են ասում, դու չես կարողանում սովորես, դու նորից չես տեսնում էդի։ Քոլեջից դուրս ես մնում, նորից դու չես տեսնում էդի։ Այդ ներքին աշխարհը, որ ասում ենք փոխում է, կարանք ասենք գույրանում է։ Այո։ Որ իր կյանքը գնում է անդուն, երբ որ իմ կյանքը գնում էր անդուն, երբ որ ես բանտից դուրս էի գալի, հետ բանտ էի գնում, չնայած որ երթում էի ուտում, որ այլ բանտ չեմ գնալու, ինչ ուզում ա լինի, այսինքն ունենց պետք է ապրեմ, որ բանտ չգնամ, նորից տեսնում էի, բանտում էի հայտնվում ու չէի կարողանում տեսնեի, որ բանդում եմ հայտնվում, մինչև հայտնվում էի ընդդեմ։ Այո։ Ուրեմն Կարո ջան, մի հատ ուրիշ հարց եմ ուզում տամ քեզ, օրինակ ինչ կպատմես քո կյանքից, որ ասենք դրագի ազդեցության տակ ա եղել, որ ասենք կարողա լսողները, մեզ նայողները իմանան, տեսնեն, որ դրագը ունի այդ զորությունը մարդուն այդ խնդիրների մեջ գցի, կամ ասենք մի սխալի մեջ, ու խո ասեցի, որ բանդի մեջ ես հայտնվել քանի անգամ, եւ դրա պատճառները հենց դրագն ա եղել, ինչ կասես, օրինակ քրիստալի այդ զորությունը քո կյանքի մեջ ինչ վատ ձևով, ինչ էներգիա ա բերել կյանքի մեջ, ինչ վատ ձևա գործել քո վրա, որ ասենք քեզ համար մի հատ խնդրեմ ա ստեղծել, որտեղ շատերը կարողա այնպես հասկանան, որ ինչ որ քո հետ ա պատահել, իրանց հետ չի պատահել, ուրեմն իրանք օքեյ ա, որ օգտագործեն այդ դրագը, բայց իմանան, որ ի վերջո կգան կհասնեն այն կետին, որ այդ դրագ իր ասելիքը պիտի ասի իրանց կյանքում, եւ իր խայթոցը պիտի անի, իր թույնը պիտի դնի մարդու կյանքի մեջ, եւ մարդը պիտի դառնա նրա գերին, հավիտյան, եթե չգա հասնի մեր հաջորդ հարցին, որ ուզում եմ տամ քեզ։ Շատ լավ, Արսեն ջան, ուրեմն ես էլ եմ դրա համար շատ մտահոգված, որ մարդիկ չկարծեն, որ եթե այդ բաները, որ իմ գլխին եկել է,
իրանց հետ չի եղել, ուրեմն լավ են։ Ես անպայման իրանց կուզեմ ասեմ, որ եթե այդ ժամանակ գա, որ իրանք տեսնեն այդ բաները իրանց գլխին էլ ա գալիս, իրանք թող միշտ իմանան, որ միշտ փրկություն կա, եւ ես ստեղ նստած խոսում եմ, բայց վստահորեն ուզում եմ ասեմ, որ միլիոնավոր մարդիկ կան այսօր փրկված, ու եթե մենք ավելի մեծ ասենք, կարանք ասենք 100 միլիոնավոր մարդիկ, մինակ դրագիս չէ հիվանդություններից, տարբեր տեսակի տարբեր բաներից, տարբեր տեսակի մորություններից փրկվել ասած, որ երբեք ոչ մեկ թող չիմանա, որ եթե ուզի փրկություն, իր համար չկա, բոլորի համար կա։ Արսեն ջան, այդ դեպքերից, որ ես կուզեմ ասեմ, թե ինչ օրնակցում դրագը, ես մի քիչ առաջ ասեցի, որ ոչ մի ձևով ես չէի գիտակցում այս բաները, որ անում էի, բայց դեպքերից մեկը կլինի, որ երբ որ մի անգամ երևի 2-3 օրեր դրակ չէի կարողացել հայթայթել, անպայման փող չունենալու պատճառով, ուրեմն հիշեցի, որ ինչ-որ մի գրուպ տղաներ կան, 6-7 հոգի են, իրանք միշտ ունենում են դրագը, ես գնամ իրանց մոտ։ Հարցը նաև, որ ես իրանց հետ թշնամի եմ, ու ես գիտեմ, որ գնամ իրանց մոտ, իրանք պետք ա ինձի ծեծեն, դաժե սպանան։ Իմանալով ու գիտակցելով այդ, որ իմ կյանքս շատ մեծ հարցականի տակ է դրվում այս քայլը, առանց մտածելու, թե վերջը ինչ կլինի, ես ոչ էլ մեքենա ունեմ, ոտքով գնացել եմ այդ մարդկանց մոտ, ու իրանք ասել են, լավ որ եկար, էլի մենք քեզ էինք ման գալի, դու քո ոտով եկար, ասել եմ, գիտեմ, ինձի մի քիչ դրակ տվեք, մի հատ օգտագործեմ, հետո ինչ ուզում եք արեք։ Իմ պատմություններից երևի իմ համար ամենափոքրն է դա, շատ ավելի ծանր դեպքեր է եղել։ Մի բանը, որ մինչև հիմա իմ, թե այդ ժամանակ, թե մինչև հիմա իմ սրտին ծանր է նստել, երբ որ վերջին նորմալ խոսակցությունս իմ կնոջ հետ ունեցա, իմ ծանր վատ վիճակներն ա, որ կինս ինձի պայմաններ ա դնում, ասում ա, չես աշխատում, օքեյ ա, երեխեքին դպրոց չես տանում, օքեյ ա, երեխեքին դպրոցից չես վերցնում, օքեյ ա, խոսքի, այդ ինչ ծանր վիճակի մեջ եմ, ու տղամարդու պարտականություններից ինչերը, որ չեմ անում, ինքը ասում ա, լրիվ օքեյ ա, մինակ ասում ա, մեզի մի վիրավորի, մի նեղացրա, մի ճնշի, մի խփի, մի ջարդի, ու ապրի, էլի մենք քեզ էլ կպահենք, քո դրագի փողն էլ կտանք, ու ես այդքան բանը չկարողացա իրանց համար անեմ, եթե կարողացար միտքս հասկանաս, եթե հարցում ես, կարաս ասես։ Ես հիմա գիտեմ, որ դու տարիներ արդեն Հիսուսին ճանաչում ես, կյանքը տվել ես Հիսուսին, նաև շատ լավ կյանսելեր ես, որ կարողանում ես կյանսելին գանես, օգնես բոլոր այն երիտասարդներին, ովքեր քո օգնության, այսինքն քո ծառայության կարիք ունեն։ Ես ուզում եմ ասեմ, որ հարցը այսպեսին է, կարո ջան, ո՞նց ազատվեցիր, ինչպես դու ազատվեցիր, և այդ ազատությունից հետո դու ինչպես տեսարան անցած կյանքդ, որ ցավերով, ցավ պատճառերով, նեղերով անցար, ինչ որ հիմա ասեցիր ընտանիքիդ վերաբերյալ, այսինքն այն ցավը, որ հիմա դու ունես քո սրտիդ մեջ, և ամեն ջանքը անում ես ընտանիքիդ համար, բայց ժամանակի բերումով դրագերի պատճառով դու կորցրեցիր այն քաղցրությունը, որ պիտի վայելեիր, չնայած այսօր Քրիստոսով մխիթարված ես, պարկ ասո, գիտեմ ես քո զավակների թե լավ հարաբերություն ունես, բայց շատ բաներ կա, որի համար փոշմանեցի, ինչ որ եղավ,
ոնց եղավ քո ազատման միջոցը, ինչպես ազատվեցիր, ինչպես եղավ, որ դու ազատությունը քչար, ոնց եղավ, ով, եւ ուզում ենք, որ բոլոր նրանք, ովքեր լսում են մեզ, լինի սա մի կենթանի վկայություն իրենց համար, որ ազատման միջոց կա ամեն տեսակ դրագ անողներին, դա կլինի մարիխուանա, հերոին, քրիստալ, ասիդ, ինչ տեսակ դրագ ուզման լինի, կոկեին, ազատություն կա, մենակ դու պիտի այդ ազատությունը ուզես և քու որոշումը հաստատ դնես և ով եղավ այդ քո ազատության միջոցը։ Ազատությունը իմ սենց սկսեց, Արսեն ջան, դա մի օրվա բան չեղավ իմ մոտ, ոչ թե ինչ-որ ուրիշ պատճառ կար, դա իմ մեղավորությունն էր, իմ մտածելն ու գաղափարն ու Աստծուն վստահելը, բայց սենց սկսվեց։ Երբ որ կինս ինձ ասաց, էլ տուն չգաս, իրավունք չունես տուն գաս, ես գնացի, իմ անելիքը սարեցի, հետ եկա տուն, դուռը ծեծեցի, չբացեցին, դուռը կոտրեցի, մտա ներս, շատ լավ եմ հիշում այդ օրը, որ մի հատ հետաքրքիր օր էր իմ համար, մի հատիկ սիգարետ ունեի, ու սուրճի հետ էի սիգարետ շատ սիրում, ասեցի չծխեմ, սուրճը կեփեմ, սուրճի հետ սիգարետը կծխեմ, հետո նոր կմտածեմ, թե կնոջս հետ ոնց եմ խոսալու, ինչ եմ խոսալու, դեռ ես հլը հաղթական դիրքերի մեջ եմ, իմ կարծիքով, իմ գլխիս մեջ, կոֆեն պատրաստվեց, պետք է բաժակի մեջ լցնեի, դուռը ծեծեցին, դուռը բացեցի, պոլիսներն, միանգամից բռնեցին ինձ, ուրեմն սիգարետս մնաց, կոֆես մնաց, այդ գաղափարի մարդու համար սենց բաները շատ ավելի կարևոր են, քան թե որ ինքը իր ընտանիքին տարիներով վնասում, չարչարում, իմ ուշքում միտքը ստեղա ու ես հայտնվեցի բանդում, հիմա բանդում արդեն ինձ ասեցին, ինչի համար եմ ընդեղ, որ իրավունք չունեի տուն գնայի, գնացել եմ տուն, մի բանը դուրն եմ կոտրել, և այլն, ու հիմա իմ ուղեղիս մեջ ես ինքս ինձ հետ խոսում եմ, հիմնականում ուզում եմ ասեմ, երբ որ այդ բանդի դռների այն կողմն է հայտնվում, ինչ որ չափով կարողանում էր ուղեղս նորմալ աշխատեր, նորմալ, որ ասում եմ, նորից նորմալ չի, բայց մի քիչ ավելի, տրամաբանում էր, ինչ ես եք ես տեղ, ուրեմն մտածեցի, որ այդ կյանքով, որ ես եմ ապրել, այդ պահին ատենց եմ մտածում, որ ես շատ նամուսով, պատիվով մեկն եմ, ու իմ կինս իմ վրա պոլիսա կանչել, ու ինձ ես հայտնվել եմ բանտում իմ կնոջ պատճառով, ուրեմն ես պետք է բելաուտ լինեմ, գնամ իմ կնոջը սպանեմ, այդ մտքերը ունես քո մեջ, այդ եմ, ես ինքս ինձ հետ խոսում եմ, որ ես ով եմ ու հիմա ես հարցը ոնց պետք է լուծեմ, ու նույն ժամանակ մտածում եմ, որ եթե ես էսի անեմ, իմ սաղ կյանքս ես բանդի սենյակներում պետք է անցկացնեմ, ու էդի վաբշե չեմ ուզում, ընդհանրապես սարսափելու էր իմ համար էդի մտածեմ, որ սա ողջ կյանքս էդի տեղ պետք է անցկացնեմ, ու էդ վախից էր, որ եկա չոքի, ու ասեցի, Տեր Աստված, ես քեզ խնդրում եմ, կամ հենց հիմա իմ կյանքս ար, կամ էլ ինձի օգնի, որ ես այդ չանեմ, ինչ որ ուզում եմ անեմ, ահա, պատրաստ եմ անելու, կամ ինձ թվում է, որ ուրիշ ճար չունեմ, պետ, ուզեմ չուզեմ էդի պետք անեմ, հետաքրքիրը նայն է, որ Աստված ասում է, որ ամենով, որ իր առջև ծունկ ծրեց, պիտի լսեմ, երևի Աստված այնպես դասավորեց, որ հայտնվեց բանտում,
որպեսզի այդ խոստովանությունը նանես, որտեվ եթե պոլիսները չգային, դեր դու հլ կարողա քո ընթացքով գնայիր, ով գիտի ինչ վնասներ տայիր, բայց բանտը մի պատճառ եղավ, որ սկսեցի մտածել, որ ուրիշ փրկություն չկա այլևս, քեզ մնում է կամ անես ինչ, որ դու ես ուզում, կամ դիմես Աստծոն, որ Աստված խարի քո կյանքը։ Հիմա Կարո ջան, ինձ ասա, Հիսուս ով է քո կյանքում, ով եղավ Հիսուս քեզ համար, ու ինչ արեց Հիսուս քեզ համար։ Հիսուսը իմ համար սեր էր, սերա, ամեն, ու միշտ էլ իմ համար սերա լինելու։ Այո, բարքի է։ Հիսուսը ինձ այնքան սիրեց, որ ինքը դարձավ ամեն ինչ իմ համար։ Ամեն։ Եթե հիշում եք, սկզբում ասացի, որ իմ ուշադրությունս որտեղ էր, եւ այդ իմ կյանքի ճանապարհում թե կար եկեղեցին, թե կար դրագը, եւ ես դրագին ուշադրություն դարձրեցի, երբ որ ես փրկություն խնդրեցի, դրանից հետո իմ ուշադրությունս նորից այդ ոչ ճիշտ բաների վրա էր, ոչ ճիշտ մարդկանց վրա էր, ու ես ուզում եմ ասեմ, որ Հիսուսը իմ համար դառավ այդ ոչ ճիշտ մարդկանցից, բայց փոխված, ու այդ մարդկանց ես խոսքի հետաքրքրվելով, հետևելով, կամաց-կամաց Աստվածաշունչը կարդալով, ռիհաբներ գնալով, նույն այդ ռիհաբներում կային, թե եթե ես կարողանայի, այսինքն, քանի որ մարդ արարած եմ, շատ մարդիկ կան, չնայած որ կարողանում են մի օրվա մեջ փոխվեն, բայց ես չէի կարողանում իմ բոլոր ուշադրությունս դնեի Հիսուսին, ես դնում էի այս մույս բաներին, որ Հիսուս իմ համար դառավ այդ մույս բաները ու բերեց իրան։ Կարո ջան, Աստված ինչ արեց քեզ համար, ինչ դու անցան տարիներ, ինչպես Հիսուս քո կյանքը փոխեց, ինչպես դու իրան ճանաչեցիր, Աստծո խոսքը քեզ ինչ տվեց, օրինակ ավետարանի այդ խոսքերը ոնց քո կյանքը լեցրեց, ոնց փոխվեց, ոնց զորացրեց քեզի, որ դու կարող ասար ոչ ասել այդ ամեն ինչին ու դուրս գալ։ Այսօր եթե մեզ լսողներ կան, որոնք տարապում են, ինչ կասես իրանց, որ որն է միակ ճանապարհը փրկության, որ կարողա ամեն տեսակ թմրամոլության, դրագի այդ զորությունից ազատի։ Այդ հինակ փրկությունը մեր Տեր Աստվածն է, Արսեն ջան, մենք չենք կարա ասենք, որ ինչ որ մեկը կարա ինքը իր կամքով կամ հնարավորություններով կամ ունեցվածքով փրկվի։ Կան մարդիկ, որ ասում են մենք փրկվել ենք, բայց երբ որ մենք իրանց հետ խոսանք, կտեսնենք, որ իրանք Աստծո օգնությունով են փրկվել, Աստված իրանց օգնել է ու իրանք էլ էտի գիտել։ Աստված իմ համար այսօր տվել է խաղաղություն, ամենաառաջի բանը, կարևոր, որ ես էտի մի բան էր, որ ես չէի ունենում, ու ես պետք է ասեմ, այդ խաղաղությունը ես փոքր ժամանակվանից եմ մանեկել, ու էտի գտել եմ արհեստական ձևերով, պետք է ասեմ, որ ասում եմ արհեստական ձևերով, նկատի ունեմ մոռանալով։ Այս խաղաղությունը, այդ ոչ թե ես մոռանում եմ իմ պրոբլեմները կամ նեղությունները կամ բաները, այսինքն չեմ մոռացել, բայց ինձ չեն խանգարում, իմ վրա զորություն չունեն։ Վերջի բանը, որ ինձ տվել է, որ ես հիմա այսօր դրանով եմ կարողանում ապրեմ, որ ասում եմ ապրեմ, նկատի ունեմ իմ կյանքը վայելեմ, իմ կյանքը համար գող լինեմ, էդի Աստված ինձանից տարավ, Հիսուս Քրիստոս ինձանից տարավ,
վախը ամենակարևորը, այդ վախն է եղել, որ ինձի չի թողել, որ ես լիովին իմ կյանքը ապրեմ։ Վախը, որ ասում եմ, նկատի ունեմ մատերիալի պակասության վախ, ընկերության վախ, պակասության վախ, կյանքի վերաբերող բոլոր բաների պակասության վախը, ամենագերագույնը, ամենաբարձրը մահվան վախը։ Բայց քանի որ այսօր ես գիտեմ, մահ չկա իմ համար, մահը խափանվեց Հիսուսի հարությամբ, ամեն։ Շատ հետաքրքիր է, կարող ես զրուցել լսել, Աստված տա առաջներում նորից հանդիպում ունենանք, ավելի տարբեր նյութեր խոսանք մեր կարող եղբորս հետ, բայց ինչ է այսօր մեր պատգամը, ինչ ենք ուզում ասենք, ինչի համար այս հաղորդումը, այս ծրագիրը պատրաստվում, որպեսզի հասնենք նրանց, ովքեր որ տարապում են, ովքեր որ բռնված են, մեր այս միությունը, որ կա Heavenly Freedom Drug and Prison Ministry, մենք նույնիսկ բանտերն էլ ենք այցելում, մոտավորապես 8 ամիս Federal Prison ենք այցելել և ճշմարտության խոսքն ենք տարել, բայց ավելի մեր նպատակ այն է, որ ոչ մեկ չհայտնվի բանտում, որտև եթե բանտ հայտնվեն, ավելի վատանալու, ծանրանալու վիճակը, և ուզում ենք օգնել բոլորին, ովքեր որ մեր կարիք ունեն, ովքեր որ ուզում են մենք գանք խոսանք իրանց հետ, counseling անենք, իրանց ծանոթացնենք Հիսուս Քրիստոսը, ուրիշ ձև չկա ազատման, այսօրվա այս կյանքում, այս մեղավոր աշխարհի մեջ, այս մոլիության աշխարհի մեջ մեկը իր մարդկային զորությամբ, իր դրամով, իր իմաստությունով չի կարող ազատվել, ազատությունը միայն գալիս է Աստծուց, ինչպես որ կարող վկայեց, ինչպես որ կարող կյանքի մեջ Աստված հայտնվեց ու իրան ազատեց, բայց մի բան կար, ինքը ծունկի եկավ և խոստովանվեց, որ ես քո օգնությանդ կարիք ունեմ։ Այսօրվա դրագարիկը ինքը չտեսնի, որ ինքը օգնության կարիք ունի, Աստված իրան չի կարող օգնել։ Եթե մեկը ազգում է, տեսնում է, որ ինքը օգնության կարիք ունի և իր վիճակը գնալով ծանրանում է և ի վերջո իրան գերեզման է տանելու, քեզի համար ազատություն կա, այդ ազատությունը Հիսուս Քրիստոս կարող է բերել քո կյանքերի մեջ և միլիոնավոր մարդկանց օգնել այսօր տերը, և ուզում ենք, որ այս խոսքերը միայն չլինի պարապ խոսքեր, ուղղակի միայն լսեք կամ ուրախանանք, այլ նաև մտածենք և կարողանանք հասկանալ, որ ի վերջո այս ամեն ինչի վերջը, այս դրագի վերջը, այս մոլության վերջը մահն է։ Մենք շատ եղբայրներ ունենք այսօր, որոնք ազատված են, մաքրված են, սրբված են Քրիստոսով և իրենց վկայությունները կբերեն, և դուք կտեսնեք ու կլսեք, թե ինչպես է մարդկանց կյանքերը Հիսուս փոխել, բայց ամեն բանից ավել, ամեն բանից առաջ մենք ուզենանք, որ Աստված գա մեր կյանքերի մեջ։ Ինչ կասես, Կարո ջան, քո խոսքերը ուղես մեզ լսող բոլոր երիտասարդներին, ովքեր որ իրենց մտածելակերպով, գաղափարով վայելում են կամ enjoy-ն անում այս կյանքը, որոնք դեռ դրամ ունեն, առողջություն ունեն և դրագն էլ օգտագործում են և շահագործում են, ինչ կասես նրանց, ի վերջո ուր է հասնելու տեղը, ինչ պիտի լինի իրանց վերջը, և քո պատգամը իրանց, ինչ կասես, քո կյանքից օրինակ ունենալով ինչ կմաղթես իրանց, որպեսզի ինչպես ապրեն այս կյանքում։ Իմ կյանքի օրինակը ես սենց կուզեմ ասեմ, որ Աստված ինձ շատ վաղուց այցելեց, ես չլսեցի, դաժե իմ ծանր օրերին էլ եկել են, մեր դուռը ծեծել են քրիստոնյաները, փորձել են իմ հետ խոսան, ես հետի կասեմ Աստված էր ինձ այցելում, իշքան ես պայքարեցի, այսինքն ես Աստծուց փորձեցի հեռու փախնեմ, այդքան կրակների մեջ ընկա, ես չեմ ասի երբեք, որ Աստված ինձ պրոբլեմների մեջ գցեց, չէ, ոչ, հակառակը ես այսօր, քանի որ նայում եմ իմ ամբողջ կյանքին, ասում եմ, Աստված գիտեր, որ ես կրակների մեջ եմ ընկնելու, եկել էր ինձ
մի հատ է շանս տար օգնություն, որ մինչև ուրեմն եթե Աստված գալիս է ձեզի, խնդրում եմ լսեք իրան, ուշադրություն դարձրեք։ Ես ուզում եմ ասեմ, եթե դուք այս բանը, պրոգրամը նայում եք, ես էլ Աստված ձեր հետ խոսում է, ես էլ դուք մի քիչ լուրջ ընդունեք, այն մարդիկ, եթե իրանց բարեկամը կամ ընտանիքի անդամներն են տարապում, ոչ թե մինակ դրագով, որևէ հիվանդությունով, որևէ պրոբլեմներով, կասեմ, որ հավատքով աղոթեք, իմ փրկության մասերից մեկ եղել է, որ իմ մաման, իմ պապան, իմ տատիկս իմ համար աղոթել են, ուրեմն այդ աղոթները իզուր չի անցնում, մանամանդ հավատքով աղոթները, որ ասում եմ հավատքով աղոթներ, նկատի ունեմ, որ իմացեք, եթե աղոթում եք, պետք է փրկվի։ Հիմա մի օր կլինի, մի ամիս կլինի, Աստված հետաքրքիր ձևով աշխատում, բայց շատ կարևոր է հավատքով աղոթելը։ Միշտ իմացեք, որ եթե կարծում եք, որ կարոն ամենա խորը փոսից դուրս չի եկել, ես կուզեմ ասեմ, որ ես ճանաչում եմ մարդիկ, որ շատ խորը փոսից են դուրս եկել, ասով իշխանալ խորը լինի ձեր փոսը, վստահեք ասում, որ դուրս կգաք։ Մերսի։ Անորակ որդին հորից հեռացավ և ամեն բան արեց, ինքը գնաց աշխար, ինքը ընդունեց այդ աշխարի հաճույքների կյանքում, ի վերջո հասար մի վիճակի, որ ինք իրեն գալով ասեց, ելեմ ու հորս գնա, որոշում առավ, որ հորը գնա։ Եվ Աստված ընդունեց, և նա կեղտոտված եկավ հորը տուն և հայր իրեն ընդունեց։ Կարոջան, կուզենայի, որ մի հատ էլ աղոթ կանեիր բոլոր նրանց համար, ովքեր որ մեզ լսում են, և եթե կուզենան միանան մեր աղոթքին, իրանք էլ ծունկի գան, եթե մասնավոր իրանք դրագի պրոբլեմներ ունեն և տարապում են, միանան քո հետ միասին այդ աղոթքին ծունկի գալով, հավատքով աղոթեն, որպեսզի Աստված իրենց կյանքի մեջ հայտնվի ու փրկի իրենց։ Սիրո Վարսեն ջան, անհոր Եվորդու և օգու Սրբո, ամեն։ Տեր Հիսուս, քեզ եմ գալիս, մեղավորս, ինձ հետ բերելով այդ բոլոր մոլիները, որ թե ռիհաբներում, թե բանտերում, թե փողոցներում տարապում են, Տեր, խնդրում եմ, որ դու իրանց այցելես, տաս իրանց խաղաղություն, Տեր, ինչպես որ եկար 12 աշակերտներին վերնատան ասեց իր խաղաղություն, իրանց խաղաղությունը շատ է պետք, Տեր, խնդրում եմ, որ իրանց հավատքը զորացնես, շատացնես, Տեր, ու դու ցույց տաս քո սերը իրանց, Տեր, և խնդրում եմ, Սուրբ Հոգու զորությունով, միջոցով բացես իրանց աչքերը, որ տեսնեն քո սերը, Տեր, դու սեր ես, և քո սերն է, որ փրկում է մեղավորներին։ Այս ամենը խնդրեցի իմ փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Եվ վերջում ասենք, որ մենք կարող ենք օգնել ձեզ Հիսուսի անունով, Աստծո խոսքով, Սուրբ Հոգու զորությամբ, ամեն։ Ամեն։